Բաժանորդագրվեք մեր ալիքին եւ տարածեք տեսանյութերը։ Ձեր աջակցությունը շատ կարեւոր է մեզ համար։ Միասին մենք հասանելի ենք դարձնում ժողովրդի ձայնը հանրությանը։ Եվ Քոչվորստանը դա մենակ չի անում, դա անում է իհարկե Թուրքիայի։ Հայաստանը բարի առաջարկներ անեն։ Սա անցյալում էլ են արել, սա օգտագործել են Սերժիկի ժամանակ, Սերժիկին սառացնելու համար, Սերժիկին փորձել են, դե նա հասկանում էր, դա էլ ասենք, Սերժիկն էլ աղվեստի բան, այս չի որ չի հասկացել, հիմա փորձում են Փաշինյանի հետ սա անեն, Թուրքիան ասում է օդը կբացեմ, ճանապարհները կբացեմ, սահմանը կբացեմ, այսինքն մեր ընկերանանք էլի, Եվրոպա որ գնում է շատ գազմի տուր, սենց ասեմ, բայց միաժամանակ թուրքերը մի քարով 3 հատ ցիտ են ուզում խփեն, մեկը նա է, որ իհարկե Հայաստանի թուլացնեն Փաշինյանին, որը չի հաջողվելու, Փաշինյանը անկոտրելու եւ արդեն անկոտրելից բացի փորձառու վարչապետ է, երկրորդ ցիտը, որ ուզում են խփեն ասող նա է, որ Ամերիկային եւ Եվրոպային ցույց տա Թուրքիան, որ տեսեք ես ինչ բարի եմ ու եվրոպական, ժողովրդավարական, ձեր ուզածն եմ անում, տեսեք հայերի համար բացում եմ եւ երրորդ ցիտը նա է, որ նա սրանով փորձում է ինչ-որ միտեղ օգնի Քոչվորստանին, որ այդ քայլով Քոչվորստանն էլ կարող է անպայման կօգտագործի, որ տեսեք, մեր գործընկերը Թուրքիան բացում է, մենք բացում ենք, մենք կառուցողական ենք եւ այլն, որպեսզի Եվրոպային դա այդպես տրամադրեն այդ սիտուացիան։ Գրառում էի արել Կնքահայր ֆիլմից, ստեղ մի հատ գլխավոր խաղացող կա այս պատմության մեջ, իսկապես գլխավոր խաղացողն է, ասում է նա, որ քեզ քո զինակից է, քո ընկերը կառաջարկի, որ գնանք թշնամիների հետ հանդիպենք ու լավ բաներ անենք, բարեկամանանք եւ այլն, իմացի, որ նա գլխավոր հենց թշնամին է, դավաճանն է։ Դե դավաճանության մասին այդ տերմինոլոգիայով չեմ ուզում խոսամ, որովհետեւ ասել եմ շահերի հարց է, բայց մենք պետքա չմոռանանք, որ Ռուսաստանի եւ Հայաստանի շահերը ներկա դրությամբ հակասում են իրար, իսկապես հակասում են։ Ու այդ ծուր բեռը Ռուսաստանը դրեց այն ժամանակ, երբ որ Թրամփը Ամերիկայի պրեզիդենտը եկավ եւ Ամերիկան հետ քաշվեց ու Ռուսաստանի այդ ամբիցիան, որ նորից սովետ ստեղծի եւ ընդլայնվի եւ այլն, նորից աճեց եւ Պուտինը այդ ճանապարհից հետ չի կանգնում։ Բայդենի 6 ամիս տված ժամանակը, որ տվել էր, հենց դրան էր վերաբերվում, որ հետ գնա քո դիրքերը, հələ մի քանի դիրքել հետ պետքա տաս, որովհետեւ դու չես ներկայացնում այն երկիրը եւ ուժը, որը դու բղավում ես որ կաս։ Լսեք երեք ռուսս ինչ ասել, ասում է Պուտինը անձամբ հայտարարում ասում է միջուկային զենքի առումով մենք հավասարակշռված ենք Ամերիկայի հետ, ասենք հավասար ուժեր ենք, բայց արդիական զենքի առումով մենք առաջատար ենք աշխարհում։ Այսինքն նրանք Ամերիկայից շատ ավելի հզոր են եւ մոդեռն են եւ այլն։ Այն ասող չի ճապոնացիք խնդալուց մեռան։ Բոլորս արդեն գիտենք, հասկանում ենք, այդ բաներին հեքիաթներին չենք հավատում, որ Ռուսաստանը ինչ-որ արդիական զենքեր ունի եւ այլն, սա ուղղակի ֆասադ է, նա ուղղակի Պուտինը հասկանում է, եթե սովետի պլանը թողեց, նրա համար Ռուսաստանը, նրա գործունեության, իր վարչավորպես պրեզիդենտ վերջանում է այդ ճանապարհը։ Սա ուղղակի փորձում է նա պահի եւ այդ ճանապարհը առաջ է տանում, քայլեր էլ անում է, տեսակ միութենական այդ Բելարուսին մցրեց այդ միութենական խմբի մեջ, երկուսով են հələ որ խումբը, փորձելու է Ադրբեջանին, փորձելու է Հայաստանին, Վրաստանին, բայց Հայաստանը եւ Վրաստանը արդեն իսկ փոկվել են։ Հասկանում եք, Ժորժ ջան, 20 թվականը մեր համար դժբախտալի մի հատ տարի էր զոհերի առումով եւ հողերի կորստի առումով։ Նույն ճանապարհով
ինչ-որ մի քիչ փոքր մասշտաբներով զոհերի, բայց մեծ տարածքներով երևի Վրաստանն է անցել 10 տարի առաջ, 10 տարուց ավել, կորցրեց Օսետիան, Աբխազիան, հազարավոր մարդ մահացավ, հիշում եք, հարձակվեցին վրացի, ռուսերը սպանեցին իրար, Սաակաշվիլին իր գալստուկներ ուտում։ Այսինքն դա գինն է, որ մուծել են ռուսին, որպեսզի ազատվեն, ազատության գինն է, այդ դրա համար, որ ասում եմ, մեր զինվորները հենց ընենց չեն մահացել, մեր հերոսները գնացել են, հասկանում եք, գինը նա էր, որ մենք պոկվեցինք ռուսից, մենք ռուսի համար չենք աշխատում, մենք ռուսի շահերը չենք ներկայացնում, մենք արդեն ունենք մեր շահերը, ու 21 թվականը դա հաղթանակի տարի էր, այդ փոքր սայլրանքները մի կողմ դրած, որ ադրբեջանցիք մտան ինչ-որ լճի կողը, հիմա ցուրտա թողի գնացել են, որտեղ կարևոր տեղ չի, ասենք, կամ ինչ-որ բաներ չկա, կամ գերիների հարցով, որ սադրում են չեն հետ տալիս, դա հասկացանք, այո, լավ բան չի, բայց մեծ հաշվով Հայաստանը հաղթանակ տարավ, 21 թիվը Հայաստանի համար մի հատ հզոր տարի էր, հաստատվեց, որ պոկվել է ռուսից, համ դրսի առումով, տեսեք, Եվրոպա-Ամերիկա Փաշինյանի այցը, Եվրոպա-Մինսկի խումբը նորից ներխուժեց, ասպարեզ եւ այլն, եւ ներսի 5-րդ Շարասյան կողմից ազատվեց, ջախջախեց Փաշինյանը եւ ժողովուրդը 5-րդ Շարասյունը, այս տարվա սյուն տարվա հունիսի 20-ի ընտրությունների ժամանակ հները այդ դրա համար էլ ասեցի չկան նրանք, բայց բերեք չմոռանանք հների տերերը դեռ գոյություն ունեն եւ նրանք աշխատում են Ռուսաստանից եւ մի գունդ, մի մեծ գեր մեծամասնություն նրանց ազյանունները յանով են վերջանում, ցավալին դա է, նրանք այսինքն դեռ փորձում են եւ նրանց այդ փորձի գործիքը դա արդեն Քոչարյանը չի, Սերժը չի եւ այլն, դրանք դա դաշտակներն են, որոնք հիմա կառավարվում են այո Ռուսաստանից։ Մոռացեք Եվրոպա, Ամերիկա։ Ամերիկայի լավ դաշնակները արդեն գցեցին դուրս վատերին, արդեն այնտեղ անջատվում են իրարից, այնտեղ կամաց կդզվի։ Պրոբլեմը հիմա Հայաստանից, որը Հայաստանն էր իշխում դաշնակների ամբողջ քայլերը, հիմա տեղափոխվել է Ռուսաստան եւ այդ 5-րդ Շարասյան գործունեությունը, որը մահացած վիճակ է, բայց հələ ռեանիմացիայի ենթակա է, դա արվում է դաշնակների կողմից։ Բայց 2021 թիվը երկու առումով հաղթանակ էր հայ ազգի համար, հասկանում եք Ժորժ ջան, երբ պատմություն են գրում, երբ դուք պատմություն եք կարդում, պատմության մեջ չի ասում, ոչ որ եկավ այս բանի մեջ կանգնավ, այս պոստը վեկալեց են, պատմության մեջ տարուց տարի են խոսում, շատ ամսից ամիս, չեն ասում, այս շաբաթ սենց եղավ, այս շաբաթ։ 2021 թիվ նայում են կարևոր իրադարձություն է եւ ասում են սա եղավ։ Իսկ 100-ամյա կամ ասենք մարդու պատմությունը, ես ձեզ ասել եմ, Նիկոլի ճանապարհը, որ նա գնում է, նրա անունը ոսկե տառերով է գրվելու հայոց պատմության մեջ։ Նիկոլ Անկոտրելի։ Եվ Նիկոլի հակառակորդների եւ նրանց 7 պորտը դաշտակներից բռնած ամենամեծ զոհն են նրանք դառնալու, որտեղ ամենամեծ վնասակարն են համ Անկոտրելին, համ հայ ժողովրդին, համ Հայաստանին։ Նրանց անունն էլ արդեն սեպագիր ձևով է գրվելու քարի վրա, որպես դավաճաններ եւ գործիք Ռուսաստանի եւ այլ սև ուժերի։ Փաշինյանը հիմա Բրյուսելում է, խոսալու են տարբեր թեմաներով, վաղը հանդիպելու է, առերեսվելու է Իխլամի հետ եւ մենք Փաշինյանին ճանաչելով, այն անցած անգամ Ռուսաստանում էլ Իխլամի այդ պանիխիդայի դեմքը տեսնելով, հասկանում ենք, որ ուղղակի ջախջախելու է դրան, շրջապատված հայկական ընկերական միջավայրում այդ քոչվորը գալու է ու ջախջախվելու է, դա ինքը շատ լավ հասկանում է, բայց չէր կարա չգար։ Եվ ես երեկ էլ եմ հրապարակել, այսօր էլ կասեմ,
որտեղ խոսքը միտքը ուժ ունի, ես աղոթում եմ, որ այսօր եւ խնդրում եմ Աստծուց, որ այսօր Սուրբ Հոգին լինի Փաշինյանի մոտ, առաջնորդի նրան, ուղղորդի նրան, եւ ես վստահ եմ Փաշինյանը հայամետ եւ հայանպաստ քայլերը անելու եւ հաղթանակներ այսօր տանելու։ Այդ հաղթանակները մենք չենք տեսնելու, դուք հասկանում եք, եթե դուք սպասում եք, որ Փաշինյանին հիմա կասեն, գիտես ինչ կա, ադրբեջանցին պետք է դուրս գա, գերիները պետք է գան, 7 տարածները պետք է գա, Մասի սարը պետք է գա, Եվրոպան այդպիսի բան երբեք չի ասի, Եվրոխորհուրդը եւ այլն։ Հարցը դրանում չի։ Հարցը այն փոքր հաղթանակների մասին է, որ կուտակվում է եւ վերջնականապես բերում է նրան, որ Հայաստանը լինի բարեկեցիկ, հզոր եւ Հայաստանի հայը լավ ապրի։ Կսպասենք, կհետևենք, ես շատ ուժեղ այսօր հետևելու եմ իրադարձություններին, շատ ուժեղ հետևելու եմ 5-րդ Շարասյան մնացորդներին, ովքեր Եվրոպայում են ապրում, դաշտակները եւ իրենց սև գործերը, ասեմ իմացեք, մի մեծ խումբ Հոլանդիայից հայամետ եւ պետականության կողմնակից եւ ժողովրդի կողմին այստեղից իմ ընկերներից գնալու եմ վաղը Բրյուսել, պարոն Փաշինյանի կողը կանգնելու համար։ Ցավոք սրտի ես այնտեղ ներկա չեմ լինի գործի առումով եւ որոշ պարտականություններ ունեմ այստեղ քաղաքում, բայց ես կտրամադրեմ այդ ինֆորմացիան եւ կադրերը եւ այլն եւ այլն։ Իմ ընկերները մեծ քանակությամբ լինելու են, մեր ընկերները հայ ժողովրդի լավ զավակները լինելու են Բրյուսելում։